Մինչև պապի մահանալը ընտանիքում բացի հորից ոչ ոք չի իմացել Հենրիկի զոհվելու մասին։ Դեպքից 3 օր անց պապը ավագ Հենրիկ Սաֆարյանը աշխատանքից վերադառնալիս է եղել։ Տրանսպորտում ծանոթներից մեկը հարցրել է. «Ճիշտ են լուրերը, որ թորը զոհվել է»։ Դրանից հետո իջել է, լավ չի զգացել իրեն։ Տուն եկավ, դեմքը լրիվ այլալված, շրթունքները կապտած, իմ դեմքին չէր նայում։ Տալիս կանչեց սենյակ, ասեց, ճիշտա, որ երեխան զոհվելա, դե մենք էլ այդ ժամանակ ոչինչ չգիտեինք, ինձ թվում էր, որ հենդս անտառներում թաքնված է, այնինչ երեխեց վաղուց արդեն չկար։ Այդ գիշեր պապը քնեց ու էլ չզարթնեց։ Մեր մեծ ընտանիքից մնացինք երեքս, պատմել է Հենրիկի մայրը, Ռիմա Ավետիսյանը։ Հենրիկ Սաֆարյանը զոհվել է սեպտեմբերի 13-ին ներքին հանդի 101 դիրքը պաշտպանելիս, բեկորային վնասվածք է ստացել, ողնաշարն է վնասվել։ Թշնամին չկարողանալով գրավել դիրքը, այն թիրախավորել էր հրետանիով։ Այդ մարտական դիրքերում գտնվող բոլոր զինծառայողներից ոչ ոք ողջ չի մնացել։ Տելեգրամում տարածված տեսանյութում հայրը ճանաչել է որդու Արմինը ու առանց տեսածը որևէ մեկին հայտնելու միանգամից ուղևորվել Կապան՝ գտնելու Հենրիկի մարմինը։ Հենրիկին հուղարկավորեցին պապի կողքին, նա 19 տարեկան էր։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Արամ Գևորքյանը։